Սկսել շնորհավորանքով, որովհետև Հայաստանի, այսօր Հայաստանի Հանրապետության հրթիռահրետանային զորքերի օրն է։ Ես նույնպես ծառայել եմ հրետանային զորքերում։ Ուզում եմ մեր հրետանավորներին մաղթել տոկունություն, մաղթել կամք, իսկ մեր բոլոր ընկած հրետանավորների հոգուն հանգստություն։ Իսկ ինչ վերաբերվում է արդեն պարոն Մանուկյանին, պարոն Մանուկյան, դուք նորից չներկայացրեցիք պարոն Ղազինյանին, դուք փորձեցիք ինչ որ տարատեսակ քաղաքական դիվիդենդներ հավաքել, ինքներդ էլ չեք հասկանում, կարծում եմ ինչի շուրջ, ասում եք մենք փորձում ենք հարցեր տալ, բայց խուսափում են, արտահերտնիստ են գումարում, չի ստացվում։ Ձեր գումարած, այդպես, ձեր գումարելիք նիստից ընդամենը 2 օր առաջ կառավարությունը լիագումար նիստերի դահլիճում էր, այնտեղ էր նաև պաշտպանության նախարարը, ձեր կողմից, այստեղ նստածներից, ոչ մեկի կողմից չհնչեց այն հարցերից և ոչ մեկը, որոնք որ դուք ուզում էիք ըստ երևույթին բարձրացնել արտահերտ նիստում հանձնաժողովի։ Հատկապես, որ հանձնաժողովի նիստի այդ գրության մեջ նշել էիք պետական գաղտնիք չպարունակող, այսինքն այնպիսի հարցեր պիտի բարձրացնեիք, որոնք կարող էին շատ լավ հնչել նաև լիագումար նիստերի դահլիճում, երբ ընտեղ էր կառավարությունը, երբ ընտեղ էր պաշտպանության նախարարը։ Պատասխանեմ, պատասխանեմ, հարց տվեց, պատասխանեմ, նախ, եկեք, որևէ մեկը, որևէ մեկին չասի, երբ կարող է հարց տալ, հարց տվել էի դրա համար պաշտպանության նախարարին, հարկ չհամարեցի հարց ու պատասխանին տալ, որտեղ գրավոր էի հարց տվել, գրավոր հարցին մի լղորիկ պատասխան է եկել, հարցեր դեռ կտանք, նաև այսօր կտանք պաշտպանության նախարարին։ Արձագանք խնդրեմ։ Շատ լավ, պարոն Մանուկյան, հատկապես, որ եթե լիագումար նիստերի դահլիճում պաշտպանության նախարարին հարց տալը համարել եք անտեղի, որովհետև գրավոր հարցը տվել եք, այդ դեպքում էլ հանձնաժողովի արտահերտ նիստ գումարելու այդ երևույթը ինչով է պայմանավորված, թե ուղղակի պետք էր, որ գայիք փակ դուռ լիներ, այսպես լրագրողների առաջ մի երկու հատ չեպազրույց տար պարոն Ղազինյան։ Պատասխանեմ շատ հանգամանալից պարոն Ալեքսանյան, պաշտպանության նախարարին ամսի 4-ով գրություն եմ ուղարկել մի քանի հարցով։ Արդյոք 2020 թվականի դեկտեմբերի 17-18-ին ու դրան հաջորդող օրերին ՀՀ զինված ուժերի ստորաբաժանումների ու կամավորական խմբերի ետքաշման համար տրվել է գրավոր պաշտոնական հրաման, եթե այո, ապա ում կողմից, խնդրում եմ տրամադրել դրա պատճառը։ Երկրորդ, նման հրամանի առկայության պարագայում ինչի հիման վրա է այդպիսի որոշում կայացվել։ Երրորդ, զինված ուժերի ստորաբաժանումների ու կամավորական խմբերի ետքաշումից առաջ Հայաստանի Հանրապետության, այդ թվում պաշտպանության նախարարի կողմից ստորագրվել է որևէ փաստաթուղթ, անկախ փաստաթղթի կարգավիճակի, համաձայնագիր, հայտարարություն, հուշագիր, հռչակագիր, դեկլարացիա որևէ այլ երկրի կամ երկրների պաշտոնական ներկայացուցիչների հետ։ 4. Եթե այո, ապա կոնկրետ ում կողմից է ստորագրվել, խնդրում եմ տրամադրել պատճառ։ 5. Եթե այո, ապա արդյոք նախքան դրա ստորագրումը բանակցությունների համար հայկական կողմից կազմավորվել է պատվիրակություն ում գլխավորությամբ և ում հանձնարարությամբ, առկայության դեպքում խնդրում եմ տրամադրել նաև այդ պատվիրակության անհատական կազմը և դրա ստեղծման իրավական հիմքերը։ 6. Նման փաստաթղթի ստորագրման դեպքում արդյոք այն համաձայնվել է ՀՀ վարչապետի, պաշտպանության նախարարի, մի վարկյան պարոն Քչերյան, պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի ԱԳՆ հետ և ինձ ձևաչափով է համաձայնեցվել։ Այս երկար հարցաշարին պաշտպանության սահմանի զորքերը ետքաշելու մասին հարց է, պաշտպանության նախարարի պատասխանել է ձեր բարձրացած հարցերը ՀՀ պաշտպանության նախարարության իրավասությունից ու լիազորություններից դուրս են։ Շատ լավ, պարոն Մանուկյան, դուք հիմա ուրիշ հարցեր պարոն Ղազինյանի թեկնության վերաբերյալ, զորքերի հետ քաշումը կարծում եմ պարոն Ղազինյանի թեկնության հետ որևէ առնչություն չունի։ Պարոն Ալեքսանյանի հարցի հետ, պարոն Ալեքսանյանը պարզապես արձագանքեց ձեր մեկնաբանություններին, հիմա դուք էլ, երբ որ ներկայացնում եք պարոն Ղազինյանին, այդքան էլ մեծ առնչություն չուներ կոնկրետ